Facebook-ը ձեզ հետևում է եւ գիտի online հարթակում ձեր գործողությունների մասին, եթե անգամ դրանք Facebook-ից դուրս են։ Ինչ եք որոնում եւ ինչ հավելվածներից կամ կայքերից եք օգտվում, այս տվյալները Facebook-ը հավաքում ու ներկայացնում է նոր բաժնում։ Facebook-ում հայտնված նոր բաժինը կոչվում է Off Facebook Activity։ Տարբեր բիզնեսներ ու կազմակերպություններ Facebook-ին են տրամադրում իրենց հետ կապված ձեր գործողությունները, քանի անգամ եք որոնել, քանի անգամ եք այցելել կամ ինչ օնլայն գնումներ եք կատարել։ Ահա պատկերը։ Օգտատերը մեկ զույգ կոշիկ է գնել կոշիկի օնլայն խանութից։ Online խանութը Facebook-ին է տրամադրում օգտատիրոջ կատարած գործողությունը օգտագործելով Facebook-ի բիզնես գործիքները։ Facebook-ը ստանում է օգտատիրոջ Off Facebook գործողությունն ու այն պահպանում նրա Facebook-յան հաշվում։ Օգտատերն իր Facebook-յան հաշվում տեսնում է գովազդն այն մասին, որ հագուստի կամ կոշիկի հաջորդ գնման դեպքում կգործի 10% ձեռք։ Այսպես օգտատիրոջ Facebook-յան հաշիվներում հայտնվում են գովազդներ այն կազմակերպությունների կամ կայքերի մասին, որոնք օգտատերը որոնել է կամ որտեղ մուտք է գործել։ Ձեր Off Facebook ակտիվությունը կարելի է գտնել Settings բաժնում։ Facebook-ը նաև առաջարկում է անջատել տվյալների հավաքումը եւ ջնջել պատմությունը, սակայն այս դեպքում էլ գովազդից խուսափելու փորձերը կտապալվեն։ Ակտիվության պատմությունը ջնջելու դեպքում Facebook-ը զգուշացնում է, որ պատմությունը կանջատվի Facebook-յան հաշվից, բայց օգտատերը կշարունակի նույն քանակությամբ գովազդներ տեսնել։ Այս դեպքում գովազդները կառաջարկվեն Facebook-ում կատարած գործողությունների, որոնումների կամ հավանումների հիման վրա։ Ակտիվության պատմությունը ջնջելու հնարավորության մասին սոցցանցը հայտարարել է 2019-ի օգոստոսին։ Այն առաջինը փորձարկելու հնարավորություն են ունեցել Միացյալ Նահանգներում ու Հարավային Կորեայում։ Facebook-ը հայտնում է, որ այս տվյալները վիճակագրության ու ծառայությունների բարելավման համար են։ Անիսողոյան, ժամը լրատվական։